Մենք մեր շտաբը անվանել ենք բոյկոտի և համերաշխության հաստատման շտաբ, ինչի այդպես, որովհետև այսօր մենք նաև պատճառներից մեկը, որպիսի մենք բոյկոտենք այս հանրաքվեն, նա է եղել, որ հանրության մեջ եղած պառակտումը, սևերի սպիտակների այս բաժանումը մեզ համար բացարձակապես անընդունելի է և չի բխում մեր երկրի շահերից, պետականության շահերից, և մենք դա համարում ենք ծուղակ մեր պետականության համար, դրանից ելնելով մենք փորձելու ենք հանրությանը բացատրենք, քարոզ նախաձեռնենք, որ սա սխալ է, սա մերը չէ, և մենք պետք է համերաշխ լինենք։ Ուրեմն մի քիչ առաջ անցնեմ, ապրիլի 2-ին հայտարարել ենք ազգային միասնության համերաշխության օր և կոչ ենք անում բոլոր քաղաքական ուժերին, բոլոր, այսպես պայմանական ենք մենք ասում սև սպիտակ, կրկնում եմ, մեզ համար չկան սևեր սպիտակներ, բոլորը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, բոլորս միասին քայլեր կազմակերպենք դեպի Եռաբլուր Ազատության հրապարակից, ժամը 12-ին հավաքվենք, քայլեր կազմակերպենք դեպի Եռաբլուր և այնտեղից շարժվենք Էշմիածին, Սուրբ Էշմիածին։ Ուրեմն բոյկոտի հետ կապված, երբ իշխանությունը օրենք է խախտում, թեկուզ մեկ անգամ, ապա երկիրը դատապարտում է հակաօրինականության։ Հիշենք Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից կեղծված 1996 թվականի նախագահական ընտրությունները։ Մինչ օրս դրա հետևանքներն ենք ապրում և երկիրը խելքի չի գալիս։ Այսինքն մենք համարում ենք, որ այս հանրաքվեն էլ ինքը իր մեջ շատ մեծ վտանգ է պարունակում և երկիրը մտցնում է մի շրջափուլ, որից մենք չգիտենք, թե երբ դուրս կգանք, կամ ընդհանրապես դուրս կգանք, թե դուրս չենք գա, իր մեջ շատ մեծ սպառնալիք է պարունակում այս հանրաքվեն։